Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1476-րդ օրն է, լավ եւ հետաքրքիր նորությունները շատ են, բայց կարծում եմ ամենասպասվածների թվում է Ուկրաինայի զինված ուժերի հաջողությունների մասին լուրերը, եւ մենք ունենք նման նորություններ մարտի դաշտից, մեր զորքերը գրեթե մաքրել են Դնեպրոպետրովսկի մարզը, այստեղ պետք է ասել, որ կրկին մաքրել են, որովհետեւ սա առաջին անգամ չէ, հունվար եւ փետրվար ամիսներին ուկրաինական հակահարձակողական գործողությունների ընթացքում մեր ուժերը առաջ են գնում Զապորոժիեի մարզում, Դոնեցկի եւ Դնեպրոպետրովսկի մարզերում։ Թշնամին շփոթված է 22 թվականի Ուկրաինան, որի վրա հարձակվեց Պուտինը, եւ 26 թվականի Ուկրաինան, որը ոչ միայն դիմացավ պատերազմում, այլև հիմա Ռուսաստանի եվրոպական մասի երկնքում օրինակ ավելի հաճախ է գերիշխում, քան Պուտինի հոպը։ Ուկրաինան, որը 22 թվականի գարնանը խնդրում էր Ամերիկային եւ Եվրոպային փակել իր երկինքը ագրեսորից, այսօր ինքն է օգնության հասնում Արևմուտքի դաշնակիցներին մերձավոր Արևելքում, այս ամենը իհարկե Պուտինի պլանների մեջ չէր մտնում։ Եվ ամենազվարճալին այն է, որ Թրամփը, ով հաճախ էր կրկնում, թե Զելենսկին հաղթաթղթեր չունի, այսօր համաշխարհային լսարանի առջև բարձենում է ուկրաինական պաշտպանական դրոններով։ Իդեպ Թրամփի մասին, քանի որ այսօր բոլորը խոսում են Պուտինին նրա կատարած հեռախոսազանգի մասին, ես չեմ խորանա այդ թեմայի մեջ, այսօր արդեն այնքան էլ կարևոր չէ, թե ինչ է ասում կամ անում Թրամփը, այլ կարևոր է, թե ինչպես ենք մենք տեսնում իրավիճակը եւ ինչ ենք անում հենց մենք, որովհետեւ եթե մենք թույլ լինենք, ապա պետք է ընկճվեինք Պուտինին ուղղված նրա ամեն զանգից կամ պատժամիջոցների սահմանման կամ չեղարկման մասին ամեն արտահայտությունից, մենք պետք է մեր գործն անենք եւ մեր քայլերով հասնենք այն արդյունքին, որը պետք է մեզ, այլ ոչ թե ուրիշին։ Մենք արդեն դուրս ենք եկել այն քաշային կարգից, երբ սպասում էինք, թե ինչ կասեն մեր մասին կամ ինչ կանեն մեր օգտին։ Այսօր Ուկրաինան ինքն է հասնում նրան, ինչին ձգտում է։ Այո, հեշտ չէ, բայց այլ ճանապարհ չկա։ Մեր փրկությունը, մեր ճակատագիրը մեր ձեռքերում է եւ պատերազմի անցած տարիները միայն հաստատում են դա։ Իսկ Ռուսաստանի հնարավոր վերականգնման մասին կարելի է առանձնապես չանհանգստանալ, Մոսկվան արդեն կորցրել է հիմնական շուկաները եւ եթե նույնիսկ հաջողվի պահպանել շուկայի թեկուզ 30%-ը, ինչի մասին խոսք է գնում նավթային որոշ սանկցիաների հանման դեպքում, դա ոչ թե Ռուսաստանի զարգացման մասին է, այլ նրա ավելի դանդաղ մահվան, ինչը վարչակարգի համար ավելի սարսափելի է, քան արագ վախճանը, ինչպես ասում են, մահվան սպասումը մահից սարսափելի է, իսկ հոգեվարքի գործընթացը որքան էլ երկար տևի, միևնույնն է ավարտվում է մահով։ Այնպես որ ինչպես հայտնի անեկդոտում է ասվում, որքան եւ ինչպես պտտվի, միևնույնն է թաղումը շուտով լինելու է։ Նույնը վերաբերում է իրանական վարչակարգին, որտեղ մնացորդների կողմից կենսունակություն ձևացնելը հանգեցնում է Ամերիկայի եւ Իսրայելի կողմից ել ավելի ծանր հարվածների։ Իդեպ ես տեսնում եմ, որ հայ լսարանի վրա տեղեկատվական ճնշումը գնալով ավելանում է, ուստի հորդորում եմ կողմնորոշվել մեր բնական բարեկամների քայլերով, մեր եվրոպական բնական բարեկամների քայլերով։ Այդպես կարելի է գտնել բոլոր հետաքրքրող հարցերի պատասխանները, ոչ թե լսել ինչ որ տարօրինակ վերլուծություններ դիվանային փորձագետներից, որոնք արտասահմանում եղել են իրենց կյանքում մի քանի անգամ եւ քաղաքական էլիտաներին ընդհանրապես ծանոթ չեն եւ քաղաքական զարգացումների իմաստը չեն հասկանում։ Շատ հաճախ Հայաստանից լսում ենք ձայներ, որ մարդիկ իրենց դուր գալու չգալու կատեգորիայի մեջ են դատումներ անում քաղաքական իրադարձությունների մասին, իսկ քաղաքականությունը նման մարդկանց տեղը չէ։ Ինչևէ, մենք մեր գործն ենք անում, մեր կողմից մեր լսարանին ապահովում ենք այն տեղեկատվությունը, որը որ կարևոր է։ Իրավիճակը տարածաշրջանում չափազանց բարդ է, այնքան բարդ է, որ Թեհրանյան մորուքավորների լավագույն ընկերներն ու պաշտպանները Պուտինն ու Էրդողանը հայտնվել են աշխարհաքաղաքական բարդ շպագատի մեջ, իսկ նրանց հովանավորյալ Իլհամ Ալիևը ամեն ինչ միանգամից կորցնելու վախից ընկել է այս ու այն կողմ, որը փորձելով պահպանել հավասարակշռությունը։ Նույնիսկ փորձառու քաղաքական առաջնորդների նյարդերը սկսել են տեղի տալ։ Նախորդին շատերին զարմացրել էր Էրդողանը, ով իր X սոցիալական ցանցում գրեց, թե Թուրքիան այլևս այն չէ, ինչ նախկինում էր։ Բոլորը պետք է իրենց հաշվարկները անեն ելնելով սրանից։ Հետաքրքիր էր հետևել, որ նույնիսկ Թուրքիայում եւ Ադրբեջանում շատերը մինչև վերջ չէին հասկանում, թե ինչի հետ է կապված Էրդողանի նման գրությունը։ Ենթադրվում է, որ խոսքը կարող է վերաբերվել վերջերս Իրանի կողմից
կողմից թուրքական տարածքի ուղղությամբ բալիստիկ հրթիռների արձակման միջադեպերին 3 կրկին, ինչպես հայտնի է, Իրանից արձակված բալիստիկ հրթիռը ոչնչացվել էր հոբ միջոցներով Թուրքիայի օդային տարածքում։ Երեկվա եթերում անդրադարձա եւ ասացի, որ պատմական այն թափի տարածքում է ընկել իրանական հրթիռը։ Նմանատիպ միջադեպեր տեղի ունեցել նաեւ մարտի 4-ին Էրդողանը դատապարտել էր իրանական հրթիռային հարվածները Թուրքիայի տարածքին, դրանք անվանելով սադրիչ եւ սպառնալիք երկկողմ հարաբերությունների համար։ Մեջբերեմ Էրդողանին, չնայած մեր անկեղծ նախազգուշացումներին, շարունակվում են ծայրահեղ սխալ եւ սադրիչ քայլեր, որոնք վտանգի տակ են դնում Թուրքիայի բարեկամությունը այլ կողմերի հետ, հայտարարել է նա կառավարության նիստի ամփոփման ժամանակ, որն անցկացվել է իր նախագահությամբ։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան նախկինում զգուշացրել էր Իրանին իր տարածքին ուղղված հրթիռային հարձակումների անթույլատրելիության մասին, ասեք, որ Թուրքիայից անկեղծ բառը մի տեսակ մեզ հայերիս համար ականջ է ծակում։ Հատկապես զվարճալի էր տեսնել, թե ինչպես Թուրքիայի վրա Իրանի կրկնակի բալիստիկ հարձակումից հետո Իլհամ Ալիևը հումանիտար օգնություն ուղարկեց Իրանին, այնինչ ընդամենը 2 օր առաջ Ադրբեջանը զորքերը այս ու այն կողմ էր տանում սահմանի մոտ։ Ալիևը վախեցած է, իսկ Էրդողանը շպագատի մեջ է։ Եթե առաջինը հասկանում է իր երկրի բախման հետևանքները նույնիսկ գլխատված Իրանի հետ, ապա Էրդողանի վիճակը ավելի ծանր է, նրա տարածքում Ամերիկայի եւ ՆԱՏՕ-ի բազաներն են, իսկ Թուրքիայի առաջնորդի անձնական հավակնությունները հակասում են այն երկրների շահերին, որոնց դաշնակիցն է համարվում Թուրքիան, եւ որքան սուր է էսկալացիան, այնքան բարդանում է այն շպագատը, որում գտնվում է Էրդողանը։ Իդեպ, քանի որ խոսք գնաց աշխարհակաղակական շպագատի մասին, պետք է խոստովանել, որ այդ անհարմար դիրքում հայտնվել է նաեւ հենց ինքը Թրամփը, ով Իսրայելի շահերի պաշտպանության քողի տակ ուզում էր իր խաղը խաղալ, բայց հայտնվեց անհարմար վիճակում։ Եվրոպան ավելի ու ավելի բարձրաձայն է հայտարարում, որ հետագա էսկալացիան ձեռնտու չէ Արևմուտքին։ Կարևոր հայտարարություն է արել այսօր Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան։ Նրա խոսքով Ռուսաստանը դեռևս մերձավոր արևելքի պատերազմի միակ հաղթողն է, քանի որ էներգակիրների գները աճում են, իսկ ուշադրությունը Ուկրաինայի դեմ նրա պատերազմի նկատմամբ թուլացել է։ Մեջբերեմ Ռուսաստանը օգուտ է քաղում ռազմական կարողությունների շեղումից, որոնք հակառակ դեպքում կարող էին ուղղվել Ուկրաինայի աջակցությանը, եւ նա շահում է ուկրաինական ճակատի նկատմամբ ուշադրության նվազումից, քանի որ մերձավոր արևելքի հակամարտությունը մղվում է առաջին պլան։ Կոշտան ընդգծել է Եվրոմիության կողմից կանոնների վրա հիմնված միջազգային կարգի պաշտպանության անհրաժեշտությունը, որը նրա խոսքով այժմ մարտահրավերի է ենթարկվում Միացյալ Նահանգների կողմից, ինչպես նաեւ մերձավոր արևելքի բոլոր կողմերին։ Կոշտան կոչ է արել վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ Մեջբերեմ ազատությունն ու մարդու իրավունքները չեն կարող ձեռք բերվել ռումբերի օգնությամբ։ Միայն միջազգային իրավունքն է դրանց ապահովում, ասել է նա։ Մենք պետք է խուսափենք հետագա էսկալացիայից, նման ուղին սպառնալիք է մերձավոր արևելքի, Եվրոպայի եւ դրանից դուրս գտնվող տարածքների համար։ Հասկանալի է, որ որպես քաղաքական գործիչ Կոշտան չափազանցեցնում է, որպեսզի իր ուղերձն ավելի համոզիչ լինի, բայց Իրանի շուրջ տեղի ունեցողի տրամաբանությունը հենց այդպիսին է։ Իդեպ, ովքեր դեռ չեն դիտել մեր 3 առաջին օրվա եթերը, որտեղ ուկրաինացի եւ լեհ փորձագետները մատնանշեցին Իրանում Թրամփի իրական նպատակները, խորհուրդ են տալիս դիտել, որպեսզի պատկերը ամբողջական լինի։ Եվ երբ Հայաստանի շուրջ ամեն ինչ եռում է, անվտանգության նոր ճարտարապետության հարցը դառնում է հրատապ, իսկ իրավիճակը բարդանում է նաեւ Հայաստանում սպասվող ընտրություններով, ես չեմ հավակնում խորհուրդներ տալ, բայց թերևս արժե մտածել դրանց հետաձգման մասին, որքան էլ կարևոր լինեն ներքաղաքական իրադարձությունները, Հայաստանի անվտանգությունը ամեն ինչից վեր է, եւ բոլոր հայ քաղաքական գործիչների խնդիրն է հոգ տանել Հայաստանի անվտանգության եւ ամբողջականության, ինչպես նաեւ մեր հայրենիքի բնակչության ապահովվածության մասին։ Կրկնում եմ, ես ինձ իրավունք չեմ վերապահում խորհուրդներ տալ, չապրելով Հայաստանում, բայց ես ծնվել եմ Հայաստանում եւ իմ ողջ գիտակից կյանքում, իմ գործունեության շրջանակներում պաշտպանել եմ Հայաստանը արտաքին հարթակներում եւ չեմ կարող անտարբեր լինել։ Իսկ որոշողը ամեն դեպքում Հայաստանի ժողովուրդն է եւ տեղի քաղաքական գործիչները, որոնք հուսով եմ գործում են իշահ Հայաստանի, այլ ոչ թե արտաքին ուժերի։ Դե իսկ քանի դեռ Կրեմլում պնդում են, թե Թրամփը չի խնդրել Պուտինին դադարեցնել պատերազմը Ուկրաինայում, ուկրաինացի զինվորականները առաջ են շարժվում այնտեղ, որտեղ դա հնարավոր է, եւ ոչնչացնում են թշնամուն մեծ խմբականակներով, նույնիսկ այն ժամանակ, երբ մարտական գործողությունների թիվը այնքան էլ մեծ չէ։ Երեք ռազմաճակատում տեղի ունեցել 130 մարտական բախում, որոնց ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը լիկվիդացրել են եւս 950 օկուպանտի եւ նրանց 2493 միավոր տեխնիկան ու սպառազինությունը։ Ուկրաինական գլխավոր շտաբը նաեւ հայտնել է, որ լայնամասշտաբ պատերազմի սկզբից ի վեր լիկվիդացված օկուպանտների թիվը արդեն հասել է 1,274,990-ի։ Ռելիզը ձեր էկրաններին է։ Մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին անցնելը, խնդրում եմ
եմ օգտագործել YouTube-ի գործիքները մեր եթերի առաջ խաղացմանը նպաստելու համար։ Խնդրում եմ լայքեք եւ եթե հնարավոր է կիսվեք մեր հեռարձակման սոցիալական ցանցերում։ Հիշեցնեմ նաեւ, որ օրը գրեթե 24 ժամ կարող եք տեղեկանալ Ուկրաինայի եւ Ուկրաինայի շուրջ նորությունների մասին մեր Telegram-յան ալիքից, QR կոդը ձեր էկրաններին է։ Իսկ ես իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ ձեր ամենօրյա աջակցության համար, լայքելու եւ եթերը տարածելու համար սոցիալական ցանցերում։ Շատ եք օգնում, շատ շնորհակալ եմ ձեզ։ Մինչ աշխարհի լրատվականները խայբ են անում Ռուսաստանի վրայից սանկցիաների հանելու թեմայով, արդեն պարզաբանում եկավ կարծես, ամերիկան դաշնակիցներին հայտարարել է, որ չի պլանավորում Ռուսաստանի դեմ նավթային պատժամիջոցների մասշտաբային մեղմացում, Հնդկաստանի համար արված զիջումը կրում է ժամանակավոր եւ սահմանափակ բնույթ։ Վաշինգտոնը եվրոպական դաշնակիցներին հասկացնել է տվել, որ ռուսական նավթի վրա ճնշման քաղաքականությունը մնում է ուժի մեջ, վերջին զիջումները կլինեն միայն Հնդկաստանի համար եւ միայն ժամանակավորապես եւ չեն հանգեցնի էներգակիրների արտահանումից Մոսկվայի եկամուտների արմատական աճի։ Այս մասին հայտնում է Bloomberg-ը, հղում անելով մեծ յոթնյակի երկրների ֆինանսների նախարարների քննարկումներին։ Եվրոպացի պաշտոնյաների խոսքով Ամերիկան ուղղակիորեն հայտարարել է գործընկերներին, որ Հնդկաստանին ժամանակավորապես ռուսական նավթ գնել թույլ տալու որոշումը խստորեն սահմանափակված է եղել ժամկետների եւ մասշտաբների առումով։ Եվրոհանձնակատար Վալդիս Դամբրովսկիսը ընդգծել է, որ Վաշինգտոնը չի ակնկալում Ռուսաստանի նավթային եկամուտների որևէ նկատելի աճ այս քայլի պատճառով։ Փաստացի խոսքը ժամանակավոր ճշգրտման մասին է կապված համաշխարհային շուկայի տատանումների հետ։ Ամերիկյան կողմը դաշնակիցներին հասկացնել է տվել, որ ապագայում պատժամիջոցների ցանկացած հնարավոր մեղմացում կրելու է նմանատիպ բնույթ, նեղ կարճաժամկետ, խստորեն վերահսկվող։ Միևնույն ժամանակ Bloomberg-ի աղբյուրները նշում են, որ պատժամիջոցների քաղաքականության հնարավոր ճշգրտումների վերաբերյալ վերջնական որոշումները կկայացվեն ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից, այսինքն ընդգծվում է, որ որոշումը դեռ կայացված չէ, թեև երբ խոսքը վերաբերում է Թրամփին, նա ամեն ժամ կարող է տարբեր որոշումներ ընդունել։ Միգուցե մինչև եթերը դուրս գա արդեն ընդունած լինի կամ ընդունածը չեղարկած։ Այդ իսկ պատճառով եթերի առաջին մասում ասածս ավելի եմ կարևորում, որ մեր գործողություններն են հիմնականը, ոչ թե Թրամփի տարբեր որոշումները։ Իդեպ Հայաստանում իրենց արևմտամետ փորձագետ ձևացնող այն կերպարները, ովքեր արդյունքում պաշտպանում եւ աջակցում են իսլամական հեղափոխության Պահապանների կորպուսը, պետք է հիշեն, որ այդ կառույցը Եվրոպայի շատ երկրներում ճանաչված է որպես ահաբեկչական կազմակերպություն։ Եվրոպարլամենտը, որ այդքան հարգված է Հայաստանում, բազմիցս բարձրացրել է այդ հարցը, որպեսզի իսլամական հեղափոխության Պահապանների կորպուսը բոլորի կողմից ճանաչվի ահաբեկիչներ, եւ ինչպես իսկական ահաբեկիչներ, նրանք հիմա հայտարարում են Հորմուզի նեղուցի շրջափակման մասին, չնայած բազմիցս ասել են, որ նրանք դրա հնարավորությունը չունեն, պարզապես փորձում են ահաբեկել։ Նրանց ահաբեկչությանը ի պատասխան Թրամփը սպառնում է 20 անգամ ավելացնել հարվածները Իրանին։ Համաձայնեք, տարօրինակ է, որ իբր թե արևմտամետ խոսող գլուխները հանկարծ պաշտպանում են նրանց, ում Եվրոպայում ահաբեկիչ են համարում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ուղևորություն է կատարել դեպի արևելյան ռազմաճակատ Կրամատորսկ եւ Դրուժկովկա, որտեղ այցելել է ուկրաինական զինվորականների դիրքերը եւ Դոնբասի ճակատային գծին մոտ գտնվող քաղաքները։ Ինչպես նշում է New York Times-ը, այս այցը քաղաքական ազդակ էր Ռուսաստանին եւ անձամբ Պուտինին։ Կիևը չի պատրաստվում զիջել Դոնբասի վերահսկվող տարածքները։ Ուղևորությունը անցել է բարդ պայմաններում եւ տևել է գրեթե 1 օր։ Այս մասին հայտնում են ամերիկացի լրագրողները, որոնք ուղեկցել են Զելենսկուն։ Միևնույն ժամանակ ռուսական ռազմական բլոգերները եւ զետալիկները գնալով ավելի հաճախ են խոստովանում ռազմաճակատում արկա լուրջ խնդիրները։ Նրանց խոսքով ուկրաինական դրոնները կտրուկ մեծացրել են ակտիվությունը եւ բառացիորեն որս են սկսել ռուսական տեխնիկայի եւ տրանսպորտի վրա, ինչը արդեն հանգեցնում է ռուսական բանակի լոգիստիկայի լուրջ խափանումների։ Ռուսական աղբյուրների հաղորդմամբ Միրնագրադի եւ Դաբրապոլեի ուղություններով ուկրաինական դրոնները ոչնչացնում են տեխնիկան մեծ քանակություններով, մեքենաները այրվում են բառացիորեն մեկը մյուսի ետևից։ Ռուս զինվորականները խոստովանում են, որ ճանապարհներով տեղաշարժվելը դարձել է ծայրահեղ վտանգավոր, նույնիսկ բնակավայրերի միջև կարճ ճանապարհը կարող է ավարտվել դրոնի խոցմամբ։ Մի կետից մյուսը հասնելը արդեն մեծ հաջողություն է գրում են ռուսական աղբյուրները։ Ռուս զինվորականների շրջանում առանձնահատուկ անհանգստություն է առաջացնում այն փաստը, որ ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգերը, որոնցով նրանք փորձում են պաշտպանվել, դադարում են աշխատել։ Ռուս զինվորականները ուղղակիորեն ընդունում են, որ իրենց սարքավորումները
թիրախները հնացել են, մնացել են անցած տարվա մակարդակի վրա եւ այլևս չեն համապատասխանում ժամանակակից պատերազմի իրականությանը, տրանսպորտով տեղաշարժվելը դարձել է գրեթե անհնար, որոշ դեպքերում զինվորները ստիպված են լինում մի քանի օր ոտքով հասնել դիրքերին, սոսկալի ճգնաժամ է հասունանում, 15 կիլոմետրանոց գոտում լոգիստիկան փաստացի մահացել է, գրում են ռուսական աղբյուրները։ Ես երեկվա եթերում ասացի, որ որոշ տեղերում ռազմաճակատի այդ քիլ զոնան, մահացու զոնան ուկրաինական դրոնները հասցրել են մինչև 60 կիլոմետրի։ Այս ֆոնին ուկրաինական Firepoint պաշտպանական ընկերությունը արդիականացրել է իր հեռահար հարվածային դրոնները FP1-ը եւ FP2-ը։ FP1-ը այժմ կարող է 105 կիլոգրամանոց մարտագլխիկ հասցնել 1000 կիլոմետր հեռավորության վրա, իսկ FP2-ը նախատեսված է ռազմաճակատի գծից մինչև 200 կիլոմետր հեռավորության վրա գտնվող թիրախներին հարվածելու համար։ Արդիականացումից հետո դրա մարտական մասը կհասնի 158 կիլոգրամի։ Մշակողը հայտնել է, որ FP7 հրթիռը պետք է ունենա մինչև 300 կիլոմետր հեռավորություն կախված մարտագլխիկի տեսակից եւ արդեն ամռանը կկարողանա մարտական խնդիրներ կատարել։ Բացի այդ, պատրաստվում է ավելի հեռահար համակարգ, ամռան սկզբին տեղի կունենա 850 կիլոմետր հեռահարությամբ FP9 բալիստիկ հրթիռի փորձարկումները։ Ինժեներների խոսքով նոր հրթիռի թիրախին մոտենալու արագությունը զգալիորեն բարձր կլինի գոյություն ունեցող ռուսական անալոգներից։ FP9-ը հեշտությամբ կխոցի կոնկրետ Մոսկվայի թիրախները, որովհետև այն ունի թիրախին մոտենալու շատ մեծ արագություն։ Օրինակ Իսկանդերը այս պահին ունի վայրկյանում մոտ 800 մետր արագություն, իսկ մերը կլինի 1000-ից ավելը։ Դե ուր մնաց մասշտաբային արտադրություն ապահովվի, որպեսզի այն բազում մեկնաբանությունները, որ գրում եք երբ է լինելու հարվածները Մոսկվային, իրականություն դառնա։ Իսկ քանի դեռ նոր հրթիռները պատրաստվում են, ուկրաինական զորքերը արդեն իսկ ունեցած միջոցներով նույնպես վատ չեն կատարում թշնամու բանակի ոչնչացումը։ Ուկրաինական ավիացիան պլանավորված այրում է օկուպանտների մարտական ներուժը Ղրիմում, վերջին թիրախներն են դարձել հոբ համակարգերը, դրոնների պահեստը եւ ծովային կացերը։ Մարտի 9-ին ռուսական բանակի մի քանի կարևոր թիրախների խոցման մասին զեկուցել է Ուկրաինայի ռազմածովային ուժերը, դրոնների դիպուկ հարվածները հակառակորդին թողել են առանց 3 Պանցիր S1 զենիթ-հրթիռային համալիրների Ղրիմում։ Բացի դրանից, մեր պիլոտների ավարն է դարձել շարժական կրակային խումբը։ Ուկրաինացի պաշտպանները այսքանով չեն սահմանափակել Ղրիմում գործողությունները, Նավազյորնե բնակավայրում հաջողվել է այրել BK-16 արագընթաց կացերը, իսկ այսօր ուկրաինացի զինվորականները խոցել են օկուպանտների նոր թիրախներ, վառելիքի պահեստներ, ինչպես նաև ռուսների հրետանին եւ ռադիոէլեկտրոնային պայքարի կայանը ժամանակավորապես բռնագրաված տարածքներում։ Մարտի 10-ի գիշերը Ուկրաինայի պաշտպանության ուժերի ստորաբաժանումները մի շարք հարվածներ են հասցրել հակառակորդի ռազմական օբյեկտներին։ Ուկրաինական հարվածային դրոնները հաջողությամբ գրոհել են վառելիքը քսուքային նյութերի պահեստները Կոպցևոյի եւ Մակեևկայի մոտակայքում, ինչպես նաև ռադիոէլեկտրոնային պայքարի կայանը Դոնեցկի շրջանում։ Բացի այդ, Ուկրաինայի զինված ուժերը խոցել են ռուսների հարվածային դրոնների կառավարման կետը Միրնագրադի մոտակայքում, թշնամու հրետանային ստորաբաժանումը Սուխեցկայեի արվարձաններում եւ արձակման կայանը Դոնեցկի մարզի Դարոժնյանկայի մոտ։ Ուկրաինացի զինվորականները նաև հաջողությամբ հարվածել են հակառակորդի կենթանի ուժի կուտակումներին Նավանիկոլաևկայի, Սելիդովեի եւ Պակրովսկի շրջաններում։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը համակարգված կերպով իրականացնում են միջոցառումներ ուղղված ռուսական ագրեսորի հարձակողական հնարավորությունների թուլացմանը եւ մարտական ներուժի նվազեցմանը։ Իրենց հերթին ռուսները նույնպես շարունակում են գրոհել Ուկրաինայի տարածքը հատկապես գիշերներով։ Ուկրաինայի հակաօդային պաշտպանության ուժերը ոչնչացրել են 137 դրոններից 122-ը, որոնցով ռուսները հարձակվել են Ուկրաինայի վրա։ Արձանագրվել է 12 հարվածային դրոնի խոցում 10 վայրերում, ինչպես նաև խոցված դրոնների բեկորների անկում 10 վայրում։ Ինչպես միշտ ագրեսորի թիրախում խաղաղ ուկրաինացիների տներն ու էներգետիկ օբյեկտներն են։ Երեք հատկապես ռուսները ֆիքսվել էին Դնեպր քաղաքի վրա։ Գիտեք, նրանց գործելը ոչից կարծես արդեն պարզ երևում է, որ իրենք պարտված բանակ են եւ այս հարվածները կրում են զուտ վնասել ցանկանալու բնույթ մարտի դաշտում պարտությունների ֆոնին։ Մի քանի եթերը չեմ անդրադարձել ռուսական ներքին իրադարձություններին։ Սանկտ Պետերբուրգը Մոսկվայից հետո նույնպես մնացել էր առանց ինտերնետի, ռուսներին վարժեցնում են տոտալ վերահսկողությանը եւ այն մտքին, որ մի օր կարող են ամբողջությամբ զրկվել համացանցից։ Եվ ձեր տրամադրությունը բարձրացնեմ այն լուրով, որ Ադրբեջանը ընտրվել է Դաբաղի դեմ պայքարի եվրոպական համաժողովի անդամ, որ ոչինչ չմեկնաբանեմ, ասեք, որ հենց վերնագիրը արդեն իսկ ամեն ինչ իր տեղն է դնում եւ այս լավ տրամադրությամբ եւ մեր հաղթանակի հույսով տրամադրված, ասեմ, որ
Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք։ Խնդրում եմ չմոռանալ լայքել մեր եթերը եւ հնարավորության դեպքում կիսվել սոցիալական ցանցերում, իսկ նրանց, ովքեր դեռ բաժանորդագրված չեն մեր ալիքներին, խնդրում եմ անպայման բաժանորդագրվել։ Այսօր այսքանը, ձեզ ամենայն բարիք եւ մինչ նոր հանդիպում վաղվա եթերում, բարով մնաք եւ ամենագլխավորը անփորձանք։